Շուրջ 450 հայ ուսանող այս տարի կստանա ուսման վարձի ամբողջական փոխհատուցում հայ կրթական հիմնարկություն կրթաթոշակային ծրագրի շրջանակում։ Ծրագրի բարերարները Հայաստանում են, եկել են անձամբ ծանոթանալու այն ուսանողների հետ, որոնք իրենց հովանավորությամբ ուսանում են տարբեր բուհերում։ Հայ կրթական հիմնարկության կրթաթոշակային ծրագիրը, երբ սկսեց իր ծրագիրը Հայաստանում, ընդամենը 21 ուսանողից սկսեց, այդ թվում այդ երջանիկներից մեկը ես եմ եղել, կարելի ասել։ Ուաճը գրանցվել է, նպատակը 500 ու ավել դառնալն է։ Մեր կրթաթոշակային մրցույթը, ինչպես արդեն բարոհուշում եմ, մրցույթ է տեղի ունենում երկու չափանիշի հիման վրա, որ երկուսն էլ բաժանվում է։ Ուրեմն առաջինը, որ պետք է ուսանողը շատ լավ սովորող լինի եւ հասարակական ակտիվություն ունենա, դա մեկ 50% է բերում։ Մյուս 50%-ը որոշվում է, թե ուսանողը որտեղ է ապրում, քանի հոգով է ապրում, Երևանից ինչքան դուրս է իր ընտանիքը բնակվում, ինչ առողջական խնդիրներ ունեն ինքը եւ իր ծնողները, արդյոք ապրիլյան քարոյրային է մասնակցել։ Եվ այդ չափանիշները հաշվի առնելով, որոշակի մարդիկ հրավիրվում են հարցազրույցի, դա էլ հաղթահարելուց հետո մենք արդեն ուղիղ համալսարանին փոխանցում ենք ուսման վարձը։ Կրթաթոշակը ստանալով ուսանողը պարտավորվում է շարունակել ունենալ բարձր առաջադիմություն եւ կատարել կամավորական աշխատանք։ Առաջի տարիները մեզ ասած որ անկարելի է, it's not part of the culture, սովետի հետո ոչ ոք կամավոր չի լինի, բայց հիմա շատ ուրախ երեխաները կերթան, երիտասարդները ամեն տեսակ կամավորության։ Այդ մեն ծերանոց օգնում են, այդ մեն որբանոցներին օգնում, երեխերին դասընթացներ են տալիս, ապրիլ 24-ից հետո այդ մեն ծաղիկների հավաքն են անում, so կամավոր աշխատանքը շատ կարևոր է մեզ համար եւ այդ մեր ուսանողները բարեբախտաբար բոլորներ մասնակցում են։ Ես դասավանդել եմ մաթեմատիկա Չարենցավանի քաղաքային գրադարանում գրեթե 4 տարի կամավորական հիմունքներով։ Հայ կրթական հիմնարկությունը մեզ ձեռք մեկնեց շատ կարևոր շրջափուլում, մեր կյանքի ամենից կարևոր էտապում, երբ մենք ունենք ուսման խնդիր եւ հայ կրթականի շնորհիվ կարողացանք այդ ուսումը ապահովել, եւ իմ կարծիքով մենակ ես չեմ այդպես մտածում, բոլորը ովքեր դիմել են հայ կրթական հիմնարկություն, կարիք ունեին այդ օգնությանը։ Ֆինանսավորումը թեթևացնում է հիմնականում այն բերը, որ չմտածես ինչպես վճարել վարձը եւ ավելի շատ կենտրոնանաս ուսման վրա, եւ որքան էլ որ Հայաստանի կրթությունը թերի լինի, այս ամբողջը պարտավորեցնում է քեզ ավելի պատասխանատու լինել եւ ավելի լավ սովորել, որովհետեւ դու ես վերջապես տալիս են այն մարդիկ, ովքեր հավատում են քեզ եւ հավատում են, որ դու կունենաս լավագույն ապագան եւ կստեղծես լավագույն ապագան Հայաստանի համար։ Հայ կրթական հիմնարկությունը հիմնադրվել է 1950-ական թվականներին Լոս Անջելեսում։ Բացի կրթաթոշակային ծրագրից կազմակերպությունն իրականացնում է մի շարք այլ ծրագրեր ուղղված Հայաստանում կրթական ոլորտի զարգացմանը։